Սրբազան, սրբազան, կշրջվեք։ Տեղեկություն շատ եպիսկոպոսաց դասի մեջ ամենահարուստ եպիսկոպոսն եք, նույնիսկ ասում են, որ դուք հեք ունեք։ Արդյոք այդպես է, թե ոչ։ Ձեր ունեցվածքը որտեղից եք դիզել։ Արդյոք եպիսկոպոսը կարող է այդքան ունեցվածք դիզել եւ այդ հարցերը նաեւ հնչում են իշխանությունների կողմից։ Կարելի է ամփոփել, դուք աղքատության ուխտը խախտել եք։ Եվ այդ ռեստորանը ձեզ հետ կապ ունի Նորավանքի մոտի ռեստորանը։ Թե ոչ, եւ այդքան գումար որտեղից եք դիզել, այդքան հարստություն։ Եվ բավականին շքեղ մեքենա եք վարում։ Դուք իմ հարցին պատասխանեք, գնացեք սրբազան ջան։ Այդ հարցի պատասխանը լրատվամիջոցներով բազմաթիվ անգամ Դուք հիմա ուղիղ եթերում Մենք էս սերնդի լրատվամիջոցներն ենք։ Ասում եմ հիմա քեզ։ Այդ հարցի պատասխանը բազմաթիվ անգամ թերթերով, լրատվամիջոցներով հնչեցվել է։ Այդ հեկի հետ կապված դա եղել է ծրագրային, նպատակային եւ արվել է եւ եկամուտները ֆիքսված օգտագործվել են, ինչի համար որ նախատեսվել է։ Այստեղ իմ դերակատարությունը դա սեփականություն չէ։ Իսկ բուհը սեփական էր։ Ոչ։ Իսկ ռեստորանը։ Իսկ ռեստորանը։ Լսեք երեխեք։ Հարցնում ենք, որտեղ հասարակությունը ձեզ հարցնելու է։ Դե համբերեք, պատասխանեմ հասարակություն։ Այս կողմը հասարակությունն է եւս։ Ես ավելի առողջ հասարակություն եմ։ Սրբազան, խնդրում ձեր հարստության մասին ասեք, հա։ Հիմա, խնդիր չի, Դուք չքավոր կյանքով եք ապրում, թե լավ կյանքով։ Որևէ գաղտնիք պահելու հարց չունեմ։ Հեկի մասին ասացի, կարծեմ, բավարար էր։ Ձերն է թե ոչ, հստակ ասացի, դա սեփականություն երբեք չի եղել եւ չէ։ Ձեր ազգականների սեփականությունը հանդիսացել, առնչվող անձի սեփականություն հանդիսացել է։ Լսեք պատասխանը։ Դա ինձ հետ որևէ կապ չունի կամ կապ ունի այնքանով, որ բոլոր լավ ծրագրեր, ինչ որ ես կարող եմ մեր մարզում օգտակար լինել, օգտակար լինում եմ։ Իսկ հիմա մի րոպե, մի րոպե։ Հիմա նայեք, երբեմն մենք հայտնվում ենք այսպես անորոշությունների մեջ։ Այն ժամանակ, երբ որ Հայաստանում հոսանք չկար, էլեկտրականություն չկար, եւ կառավարությունը, եւ բոլորը, ժողովուրդը ցանկանում էին, որպեսզի կառուցվեն այդպիսի կառույցներ, որպեսզի կարողանան գոնե 2 ժամ հոսանքը դարձնել 3 ժամ։ Բայց կարող է եպիսկոպոսը զբաղվել այդպիսի հարցերով աշխարհի։ Չի զբաղվում։ Եպիսկոպոսը չի զբաղվում։ Եպիսկոպոսը որպես թեմի առաջնորդ կազմակերպում է ժողով, քննարկում, դոնորների, դրսի կազմակերպությունների է հրավիրում, ծանոթացնում է ներսի աշխատողների հետ։ Իսկ փայ ունենում է մեջը։ Իր գոնե թեմի հարցերին լուծումներ գտնել։ Իսկ փայ ունենում է։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ հեկից ինչ հասույթ որ ստացել եք, դա դրել եք թեմի։ Դա մեկ առ մեկ, դրա համար եմ ասում, դա նախ։ Բայց դուք եք տնօրինել, փաստորեն, ստացված գումարը, ասում եք, ես եմ թեմը պահել այդ գումարներով։ Ես երբ ասացի, ես եմ թեմը պահել այդ գումարներով։ Դուք ասում եք ներդրում եմ արել թեմի։ Երեխեք, ով լսեց, ես այդպիսի բան ասեցի։ Մի հատ ձեր ձայնագրությունը բացեք, նայեք։ Ասում եք ներդրում եմ արել թեմի։ Ոչ, ոչ, չեք հասկանում պատասխանը, կներեք։ Դուք հստակ չեք ասում։ Հստակ եմ ասում։ Ունեցվածք, հարստություն թե ոչ։ Դուք հարուստ եք թե ոչ։ Ես հարուստ եմ հոգեպես, շատ հարուստ։ Իսկ նյութապես, դուք Jaguar եք վարում, կներեք։ Ձեր ավտոմեքենա Jaguar է։ Դա ըստ էության այսօրվա վիճակով ժամանակավոր վարում եմ եւ իմը չէ։ Իսկ ճիշտ է, որ գնացել եք սալոն եւ ուզեցել եք Jeep Grand Cherokee առնեք, բայց հետո մի քիչ շատ ճոխացվել, մի քիչ ավելի էժան Jeep եք առել։ Այո, չէի կարող առնել։ Արա 5 տարի հնության չի։ Դուք կողմ եք, որ Բագրատ Սրբազանը, մի րոպե, Բագրատ Սրբազանի ձևավորած շարժմանը, դուք կողմ եք, թե ոչ։ Բագրատ Սրբազանը ձևավորեց շարժում, Կիրանցից սկսեց Երևանում, այս պահի դրությամբ այդ շարժումը չկա, որտեղ ձեր ընկերները, ձեր ծառայակիցները կալանավայրում են։ Ինչ գնահատական եւ ինչ մոտեցում ունեք այս մասով։ Ես այդ հարցին ծանոթ եմ այնքանով, որքանով որ ներկայացվել է։ Եթե ում կողմից ներկայացվել։ Հայլուրով։ Ժողովին ես այստեղ գալիս եմ, երբ որ ինձ ժողովի են կանչում, այլապես ես այստեղ անելիք չունեմ։ Նրանց տեղն է բանտը թե ոչ, ձեր ծառայակիցների տեղն է բանտը թե ոչ։ Պատասխանում եմ ձեր հարցին, գոնե ձեր հարցի պատասխանը լսեք։ Ես այստեղ գալիս եմ, երբ որ ինձ կանչում են ժողովի, այլապես իմ թեմում, Վայոց ձորում չափից դուրս շատ են գործեր։ Հասկանալի է, դուք սահմանամերձ եք։ Համբերեք, վերջացեք։ Ուղիղ ասեք, էլի, խնդրում եմ, ուղիղ, մի այսպես։ Ես կարող եմ Բագրատ Սրբազանի մասին ասել այն, ինչ որ ներկայացնում է այստեղի ժողովին։ Ես չեմ մասնակցել, այդ հարցով իրեն հետ ուղիղ չեմ խոսել։ Եւ իմ ամբողջ տրամաբանությունը այդ ուղղությամբ կախված է այս ժողովներում ասված նյութի հետ։ Դուք ձեր դիրքորոշումը չունեք։ Իսկ ժողովների նյութը հրապարակվում է։ Իմ դիրքորոշումը շատ հստակ է. եկեղեցին քաղաքականության մեջ պիտի չխառնվի, ոչ նախկինում, ոչ այսօր։ Իսկ սա պետականության հարց է, թե ոչ։ Օրինակ, քաղաքականությունը կործանեց Արցախը, թե ոչ։ Մի րոպե, դուք այսօր Արցախի թեմի առաջնորդի հետ Երևանում ամենօրյա շփման մեջ եք գնա։ Ես տեսականորեն եմ ասում։ Դուք տեսականորեն էլ այդպես չէ։ Լավ, դուք ունեք Արցախի թեմ ֆիկտիվ, ինչպես որ Ադրբեջանի թեմ ունենք, հասկանում եք, չկա այդ թեմը, չկա Արցախը։ Դուք սրա վերաբերյալ հերիք չէ կարծիք չեք հայտնել։ Հիմա էլ այդ Արցախի համար պայքար մղողներին ասում եք, նրանք քաղաքականության մեջ են։ Կներեք, մենք էլ լրագրող ենք, բայց լրագրող լինելուց զատ նաև ունենք սեփական տեսակետ։ Դուք ունեք ձեր սեփական տեսակետը, այդ մարդիկ խոսքի համար պիտի լինեին բանտում, եւ դուք աջակցել եք թեկուզ մի անգամ Բագրատ Սրբազանին, ով այդ շարժումը ձևավորել էր իր ձևակերպմամբ ազգակործան իշխանության դեմ։ Բագրատ Սրբազանը իմ աջակցության կարիքը չի ունեցել։ Ինչ գիտեք։ Որովհետև եթե ունենար, կդիմեր։ Իսկ դուք երբևէ զանգել եք։ Եթե ունենար, կդիմեր։ Դուք զանգել եք նրան այդ շարժման ընթացքում։ Համամիտ չեմ եղել եւ այսօր էլ համամիտ չեմ, որ որևէ հոգեւորական, այդ թվում Բագրատ Սրբազանը, մտնի քաղաքականության մեջ։ Եթե Ջերմուկում նստածը թշնամին, Սյունիքի սարերի նստածը եւ Փաշինյանը մի անգամ պատգամավորներից մեկին ի պատասխան ասել է՝ ես եմ ասել չկրակեն, այսինքն պետք չի սադրել խաղաղության օրակարգին։ Հիմա չկրակելով նրանք արդեն 3 տարի ձեր քթի տակ են։ Սա քաղաքականություն է, թե քաղաքականություն չէ։ Դուք ունեք սրա վերաբերյալ տեսակետ, թե ոչ, դուք քաղաքացի եք, դուք ունեք քաղաքացիական պատասխանատվություն նաև։ Այդ հարցը հոգևորականին տրվելիք հարց չէ։ Եթե կա այդպիսի խնդիր, նախ ստացեք քաղաքական մարմինների պատասխանները։ Մենք մեզ ձեր պատասխանն է հետաքրքիր։ Ես չէ որ պիտի որոշեմ նման հարցերը եւ կարծիք հայտնեմ։ Դա Մի խոսքով Փաշինյանը ինչ անում է, դուք օքեյ եք։ Փաշինյանի մասին չէ խոսքը։ Խոսքը հոգևորականի մասին է։ Լավ, Աջապահյանի նստելը, Աջապահյանի կալանավայրում լինելը 1 տարի առաջ խոսքի համար, 1 տարի առաջ հնչած խոսքի համար, ձեզ համար հանդուրժելի է։ Դրա համար կան փաստաբաններ, որոնք աշխատում են։ Դուք ձեր տեսակետը ունեք, թե չէ։ Ինչ եք անընդհատ ցանում այդ խոսքը։ Ես ձեզ ասում եմ, դուք համաձայն եք, որ ձեր ծառայակիցը նստած լինի բանտում խոսքի համար։ Մի քանի անգամ ասեցի, դուք ինձնից այս պահին ժողովից առաջ պատասխան մի սպասեք։ Բայց այս արդեն կատարված փաստ է եւ ակտը կա, մարդը նստած է։ Չլինել։ Խմբագրելը պատարագը քաղաքականություն չէ։ Ալեն Սիմոնյանի հետ մտերմության մասը Սրբազան հայր։ Վարչապետի հրահանգով։ Ալեն Սիմոնյանի հետ ձեր մտերմության մասին տեղեկություններ կա։ Մտերիմ եք Ալեն Սիմոնյանի հետ։ Մենք օրինակ ձեզ հետ մտերիմ ենք։ Չէ, ես ձեզ հարց եմ։ Ես հիմա ձեզ հետ մտերիմ եմ։